Mamă, ești patra, ce? Patra stâng. E că... Այսօր կարծես մեր հոգում, հինդու տախից միասին է, արցունքի միջից նայում, ջերմ ժպտում ենք մենք իրար, մեր մեջ հուշերն են նույն բար, ուրախ տխուր նույն խոհերը, իսկ շուրջը տակ հայացքներ են, դեմքեր էր այնքան հարազատ, մենք ձեզ ասում ենք մնաք բարով, մեր սիրելի ուսուցիչներ, մեր հարազատ դպրոց հենց մեր օրեն ու լուսավոր տարիներ, մենք ձեզ ասում ենք մնաք բարով, մեր սիրելի ուսուցիչներ, մեր հարազատ դպրոց հենց մեր օրեն ու լուսավոր տարիներ. Այսօրվանից մեր առաջ բացվում են ուրիշ ճամփաներ նոր, այսօրվանից կյանքն արդեն կանչում է մեզ նոր այլափեր, և սրտերում մեր հիմա ուրիշ հույսեր, երազներ կան, այսօր հրաժեշտի օր է, բայց և տոն մի նոր հանդիպման, մենք ձեզ ասում ենք մնաք բարով, մեր սիրելի ուսուցիչներ, մեր հարազատ դպրոց հենց մեր օրեն ու լուսավոր տարիներ, մենք ձեզ ասում ենք մնաք բարով, մեր սիրելի ուսուցիչներ, մեր հարազատ դպրոց հենց մեր օրեն ու լուսավոր տարիներ. Ինչպես ես ոնց անցան, ոնց եկան, հեռացան օրերը դպրոցական, պայուսակ նստարան, ինչ երազեր, ինչ անուրջ, թե կատակեր և թե լուրջ, թե հեքիաթ կախարդական և թե կյանքեր իրական, ու կարծես երեկ էր դեռ, դասեր ու դասարաններ, ախ ես ոնց հեջեր մակել, իմ դասատուն են ջահել, ու հնչեց զանգը, հնչեց, ու հնչեց վերջին անգամ, վերջին ծաղիկներով
ați așchera. Dar o te duie mies, de proț nu bolori, bai țin ce arăți, mănac baro. Vințet, miști că mănam, am morat, am bajam, ușeră de proțacam, ora ghiș, paharam. Inci urahes, inci anhoc, te zămereș, ev te șoc, te tanic el hairaca, ev te tun na viraca. Այսօր արի ու տես, ես կարծես սիրում եմ քեզ. Ու հնչեց զանգը, հնչեց, ու հնչեց վերջին անգամ, վերջին ծաղիկներով, մի քիչ թաց աչքերով. Կարոտելու եմ ես դպրոցն ու բոլորին, բայց ինչ արած, mănac baro. Tu chrážeš tak tam, že sarazá ta sa s procím, sireli u sísišnerin, kde ta sem kederin. Aj starým ilím tackom, mek sovorecve, nevcez liner, asný, liner, panimac, je asky je v hasarapության hamáš pýtani a znovorúčion tarnak. Verčín dásle, vôžkán vôž spasvácež, aňkane, hankarcáhy. Այսօր բոլորը շատ դիմացիկ եք եւ նստած եք այս նստարաններին վերջին անգամ որպես աշակերտներ։ Դուք մուտք եք գործելու նոր կյանք, կյանքի նոր փուլ, որտեղ դուք պետք է դրսևորեք ձեզ լավագույնս։ Ես շնորհավորում եմ ձեզ, մաղթում ամենալավն ու բարի ամենաբարի ձեզ։ Iti gnam mana paro. Shut up. Parana ta no tan kere, ein hares
Ես ու դու ունենք մի պատմություն, կողք կողքի անցել ենք մանկություն, տարիներ գլորվեցի, պատանի մեզ դարձրեցի. Ես ու դու ունենք մի պատմություն, իմ ու քո դպրոց երջանկություն, հարազատ մի ընտանիք, ուրան հոգ ենք երջանիք, դպրոցի ճամփան օլոր մոլոր, տարիներ անցան կլոր կլոր, ժամանակ մի պահ առել ես կան ու դարձել ես վերջին ձան, դպրոցի ճամփան օլոր մոլոր, տարիներ անցան կլոր կլոր, ժամանակ մի պահ առել ես կան ու դարձել ես վերջին ձան, ես կողքի ակում ենք մենք կրվել, բախեքով մեկ-մեկ դասից պախել, ոչ ավել ու ոչ պատկած, ձեզ եղել ենք պատուհած. Ես այստեղ լացել ու ռախացել, խենց սիրել եմ կամել ուշացել, իմ դպրոց հավերջ կանգնած, հերանում եմ ես անդարձ, դպրոցի ճամփան օլոր մոլոր, տարիներ անցան կլոր կլոր, ժամանակ մի պահ առել ես կան ու դարձել ես վերջին ձան, դպրոցի ճամփան օլոր մոլոր, տարիներ անցան կլոր կլոր, ժամանակ մի պահ առել ես կան ու դարձել ես ճամփան օլոր մոլոր, տարիներ անցան գլոր գլոր, ժամանակ մի պահ առել ես կան ու դարձել ես վերջին ձան, դպրոցի ճամփան օլոր մոլոր, տարիներ անցան գլոր գլոր, ժամանակ մի պահ առել ես կան ու դարձել ես վերջին ձան, ժամանակ մի պահ առել ես կան ու դարձել ես վերջին ձան.
tangë verçin, sërti tërti, arrit e kërkin, te agaraki, sirtin dulaci, dëjnë re që knah, e qesh leselu. Shuto kënqi, me zangë verçin, sërti tërti, arrit e kërkin, te agaraki, sirtin dulaci, dëjnë re që knah, e qesh leselu. Dhe pro të nga kantarine Kura pjeva në pahe A pëso sa cëm Pajtë më nacim Me sërderu një busheru Dhe ku sa cëm Këm felo me loku Pro të nga kantarine Kura pjeva në pahe Proçi tenoren Sarkis Sarkisianin. Hargeli ժողովուրդ, ուրեմն մենք գիտենք բոլորս, որ մեր միջոցառման ուշացման պատճառը ինչու ներկայանում։ Բերեք բոլորս մաղթենք մեր զինվորներին քաջառություն, բարի ծառայություն, թող ծառայեն անամպ երկնքի տակ եւ բոլորը վերադառնան իրենց օջախները։ Մի քիչ առաջ, երբ մեր շրջանավարները եւ երեխաները իրենց համար պարում էին, հիշում ենք մեր անցյալը, որովհետեւ մեր դպրոցը միշտ կազմակերպել է վերջի զանգի միջոցառում։ Բայց 20 թվականից հետո, համաճարակից հետո, կորոնայի միջոցառումներ չկազմակերպեցին, որպեսզի ժողովրդի հավաքույթ չլինի։ Բայց այսօր մեր շրջանավարները նորից աշխուժացրին թե համայնքը, թե մեր դպրոցը։ Թող մեր շրջանավարներին հաջողություն լինի։ Հարգելի ուսուցիչներ,
ծնողներ, հյուրեր, սիրելի շրջանավարներ, դուք այսօր ավարտեցիք ձեր վերջին դասը, մի քանի րոպե հետո կհնչի ձեր վերջին զանգը, և դուք կմտնեք նոր կյանք, ձեր հետ տանելով ձեր մանկության և դպրոցական հուշերը, կտանեք նաև մեր ուսուցիչների տված գիտելիքները, որոնք կօգնեն ձեզ կյանքում հաղթահարեք այս դժվարին ու բարդ ճանապարհը։ Սիրելի շրջանավարտներ, մենք ունեցել ենք շատ լավ դասարաններ, շատ լավ շրջանավարտներ, այսօր դուք համարում եք այդ շրջանավարտների, այդ դասարանի լավագույններից մեկը, թող մեր ուսուցիչների տված գիտելիքները, ձեր ծնողների դաստիարակությունը ձեր կյանքում բերի այն ամենին, որ դուք յուրաքանչյուր ապրածոր ունենաք հաջողություն, ունենաք լավ ապագա։ Մեր ուսուցիչների շնորհիվ մեր շրջանավարտները այսօր սովորում են տարբեր բարձրագույն ուսումնական հաստատություններում։ Ես շատ շնորհակալական խոսքեր եմ լսել բուերից, նրանց պահված, նրանց ուսման որակի մասին։ Ես հույսով եմ, որ դուք կնմանվեք նրանց, կքայլեք այդ ճանապարհով։ Ես շնորհակալություն եմ հայտնում ձեր ծնողներին, շնորհակալություն եմ հայտնում մեր ուսուցիչներին, որ նման սերունդ կրտե, դաստիարակե և ուղարկում են կյանք։ Այսօր, սիրելի շրջանավարներ, դուք ունեցել եք թե դպրոցական տարիներում խոչընդոտներ, և դուք հաղթահարել եք այդ խոչընդոտները։ Նրանցից կարող ենք ասել, որ Միլենա Վիրաբյանը մարզային օլիմպիական փուլում հաղթող ճանաչվեց, հանրապետական փուլում, չէ՞, Արգիշտի Վիրաբյանը անգլերենից նորից առաջի փուլում հաղթող ճանաչվեց, մեր Ասիա Իսրայելյանը ուժեղ հայրենիք, ոնց էր կոչվում այդ կազմը, հզոր միտք, ծրագրում նա ծրագրի անդամ է, իսկ կարելի է նշել, որ ամբողջ դասարանը մասնակցել է երիտասարդական, ոնց էր կոչվում երիտասարդները հանուն համայնքի զարգացման ծրագրին և շահել են մրցանակ գումարային տեսքով, դա ձեր կոլեկտիվի աշխատանքն է, ձեր ձգտումն է, սիրելի շրջանավարտներ, ձեր այս միասնությունը, ընկերական և մարդկային վերաբերմունքը ձեզ կբերի հաջողության, դուք յուրաքանչյուր խոչընդոտ կարող եք հաղթահարել ձեր միասնությամբ, ես ձեզ ցանկանում եմ ամենալավն ու բարին, ես ձեզ ցանկանում եմ խաղաղ երկինք, թող ես յուրաքանչյուր ձեր ապրածորը, յուրաքանչյուր առավոտ ձեզ համար բացվի խաղաղ երկինք, յուրաքանչյուր օր դուք միայն ժպտակ, ձեզ բարի երթ եմ ցանկանում, Աստված ձեր հետ։ Խոսքը տրվում է Սպիտակ խոշորացված համայնքի համայնքապետի տեղակալ Հովիկ Հովանիսյանին։ Շնորհակալ եմ։ Սիրելի համագյուղացիներ, ես բոլորիդ խնդրում եմ միջոցառումը մինչ նախնական փուլը սկսելը հայրենիքի սամաները պահելու համար մեր նահատակված եղբայրների շիրիմը հարգենք, երգերաշտություն ենք միացնում, մենք բոլորս ենք պարտավոր հարգել բոլոր ժամանակներում, անկախ նրանից մենք համայնքում ունենք այդ կարգավիճակով զոհված տղեկ, թե ոչ, մեկ րոպե լրությամբ հարգենք մեր նահատակների, խոնարհվենք նրան շիրիմի առջև ու շարունակենք մեր միջոցառումը։ Շնորհակալ եմ։ Ես իմ շնորհավորական խոսքը կսկսեմ մեր ուսուցչական կոլեկտիվից, սիրելի ուսուցիչներ, հարգելի տնօրեն պարոն Սարգսյան, բազմաթիվ անգամներ ապացուցել է Ծաղկաբերի միջնակարգ դպրոցը, բոլոր Հայաստանի Հանրապետության բուհերում բարձր առաջադիմությունով ընդունվող մեր աշակերտների շնորհիվ։ Այդ ամբողջ աշխատանքը և այդ գիտելիքը տրվել է դուք, դպրոցի ողջ ուսուցչական կոլեկտիվը։ Եվս մեկ անգամ շնորհավորում եմ նոր սերունդ, նոր կյանք շրջանավարտներ ճանապարհելու արդիվ։ Ձեզ առողջություն, ձեր ընտանիքներին հաջողություն,
ձեր միտքը, գիտելիքը մեր մադաղ սերունդի կրթության դասիրակության մեջ ներդնելու համար։ Շնորհավորում եմ ձեզ։ Սիրելի շրջանավարտներ, ես ձեզ շնորհավորում եմ։ Շնորհավորում եմ նոր կյանքիս սկիզբը սկսելու արդիվ։ Բազմատիվ խոչընդոտներ եք ունենալու, բազմատիվ խնդիրներ եք ունենալու, բայց պայքարելու դեպքում այդ ամենը դառնալու է ձեր համար հարթ, ամեն ինչ լինելու է շատ լավ, ամեն ինչ ձեր կրթության եւ ձեր բարձր գիտելիք ունենալու արդյունքում հարթվելու է։ Շնորհավորում եմ ձեզ, ցանկանում եմ կանաչ ճանապարհ, ցանկանում եմ, որ դուք մեր երկրի, մեր պետության, պետականության մեջ դառնաք այն մարդիկ, որոնք կառուցեն, կստեղծեն, կարարեն նորանոր հաջողություններ գրանցել մեր Հայաստանի Հանրապետության համար։ Ես ձեզ ճանաչելով հանդերձ բախտ եմ ունեցել ձեր հետ շփվել, ճանաչել, նաև սկիզբ եմ ես իմ հնարավորության սահմանում դրել դուք մեր գյուղը, մեր համայնքը ներկայացնեք տարբեր բնակավարներում։ Ես շնորհակալ եմ ձեզ, շնորհակալ եմ ձեր ծնողներին, որ ունեն ձեր նման ժառանգներ, եւ ուզում եմ ասել, որ ցանկացած հարցում ես ինքս պատրաստ եմ, պատրաստակամ եմ որպես ձեր համագյուղացի, ձեր ավակ ընկեր, ձեր հետ անցնել այդ դժվարությունները եւ հաղթարել այդ դժվարությունները։ Եվ պարոն Սարգսյան, ձեր թույլ տվությամբ, ավանդույթը չխախտելով, ես ուզում եմ մեր շրջանավարտներին մի փոքր իմ անձնական միջոցների հաշվին մի բարի գործ, ասենց ասեմ, անել։ Ուրեմն ձեր շրջանավարտներ ջան, էքսկուրսիայի հետ կապված ձեր տրանսպորտային ծախսերը համարեք, որ հոգացածը, դուք որտեղ որ կգնաք, որտեղ որ կուզենաք կգնաք էքսկուրսիա, տրանսպորտի ամբողջ ֆինանսական մասը ես կապահովեմ։ Դա էլ որպեսի ավանդույթը մեր համայնքում չկորի, ինչքան որ մենք այս համակարգում կաշխատենք, ես նմանատիպ բոլոր շրջանավարտների մասով կմտածեմ։ Շնորհավորում եմ ձեզ, բարի երթ, բարի ուսում, բարի նան ձեզ, ժերեխիք ջան։ Շնորհակալ ենք Գերովանեսյան, դու միշտ աջակցել ես, միշտ մեր դպրոցի կողքին եղել ես, այդ ավանդույթը մենք բոլորս հույսով ենք, որ շարունակական կեղնի, թող քեզ առողջություն եղնի, որ հանգարց այդ ավանդույթը չխախտվի։ Միշտ դու մեր կողքին ես եղել, շնորհակալություն քեզ, շնորհակալություն մեր երեխեքի կողմից նաև։ Խոսք ունի ասելու նաև ծաղկաբեր համայնքի ղեկավար Արամ Իգիթյանը։ Սիրելի համագյուղացիներ, սիրելի հյուրեր, սիրելի շրջանավարտներ, ողջունում եմ ձեզ։ Սիրելի շրջանավարտներ, շնորհավորում եմ ձեզ դպրոցն ավարտելու կապակցությամբ։ Դուք ձեր առաջադիմությամբ շատ բարձր մակարդակում եք եւ դա շատ ողջունելի է։ Եվ իշքան որ տեղակեմ, ձեզանից շատ շատերը ունեն նպատակ ավելի բարձր ուսումնական հաստատությունում շարունակել ուսումը։ Ձեզ ցանկանում եմ նույն ոգով, նույն առաջադիմությամբ ցանկացած ուսումնական հաստատությունով մեր գյուղի, մեր դպրոցի պատիվը բարձր պահեք։ Եվ քանի որ ձեզանից մի քանիսն էլ կարող է շատերն էլ իրենց հետագան տասկը մեր հայոց բանակի շարքերը պետք է համալրեն հայրենիքի պաշտպանության գործում, ձեզ կմաղթեմ բարի ծառայություն, անփորձանք եւ մեր բոլոր զինվոր եղբայրների կողքին համալրեք հայրենիքի պաշտպանությունը։ Եվ սիրելի շրջանավարտներ, ես նորանոր բոլոր բարեմաղթանքներին միանում եմ եւ ուզում եմ շնորհակալություն հայտնեմ ամբողջ ուսումնական կազմին, ձեր դասղեկին, ձեր տնօրինությանը, ձեր այսօրվա արդյունքը իրանց 10 տարվա, 12 տարվա աշխատանքի արդյունքն է։ Եվ որ ինչ ուղի որ դուք կընտրեք, միշտ երախտապարտ եղեք ձեր ուսուցիչներին, անկախ տարիներից, թե քանի տարի կանցնի, քանզի ձեր կայացման գործում ամենաառաջնային նախապայմանը եղել է իրանց աշխատանքը։ Ձեզ բարի երթ, սիրելի շրջանավարտներ, շնորհակալություն։
այժմ խոսքը տալիս ենք այսօրվա հերոս հերոսուհիների 12-րդ դասարանի դասղեկին Անի Դունամալյան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, սիրելի մանկավարժներ, հյուրեր եւ հարգարժան տնօրինություն։ Այսօր մենք հավաքվել ենք, որպեսզի նոր փուլ ճանապարենք մեր սիրելի աշակերտներին՝ Դավիթ Մարտիրոսյանի անվան միջնակարգ դպրոցի շրջանավարտներին։ 12 տարի շարունակ նրանք շրջապատված են եղել մեր մանկավարժների ջերմ հոգատար վերաբերմունքով, ինչպես նաեւ բոլոր աշխատակիցների ջերմ վերաբերմունքով։ Նրանք սովորեցրել ենք լինել գիտակից եւ բանիմաց մարդիկ, լինել հասարակության համար պիտանի անձնավորություն եւ դրսեւորել իրենց մարդկային հատկանիշները յուրաքանչյուր իրավիճակում, որ լինի։ Նրանք մեկ անգամ չէ, որ ցույց են տվել իրենց համախմբվածությունը եւ օրինակ են եղել կրտսեր սերնդի համար։ Սիրելի շրջանավարտներ, դուք մուտք եք գործում կյանքի նոր փուլ եւ մաղթում եմ ձեզ հաջողություն եւ ամենայն բարիք։ Շնորհավորում եմ։ Ես էլ միանամ շնորհավորանքներին։ Ուզում եմ ասել, որ այսօր բոլորիս հայացքներում գրեթե մի անծանոթ ու թաքնված տխրություն կա։ Գուցե հայրենիքիս համար դժվար ժամանակներն են, որ տխրեցրել են բոլորիս։ Ու այդ տխրությունը մեր հոգում ապրում ենք, ստեղծագործում եւ հավատում գալիքի լուսավոր նպատակներին, երազանքներին հասնելու հույսին։ Այդ հավատով էլ սկսվում ու ավարտվում է յուրաքանչյուրիս օրը։ Այսօր մի նոր ուսումնական տարի է ավարտվում ու մի շատ, շատ, շատ գեղեցիկ սերունդ ենք ճանապարհում։ Իրոք առանձնահատուկ եք դուք, սիրելի շրջանավարտներ։ Ձեր դպրոցական օրերի հեքիաթը ավարտվում է, չգիտեմ ձեզ համար գուցե հեքիաթ էր, թե ոչ, դուք դա կարող եք ասել, բայց կուզեի, որ այն նոր աշխարը, որ պիտի ոտք դնեք, իրոք հեքիաթ լիներ, հեքիաթային լիներ ձեր յուրաքանչյուր օրը, էլ ավելի գեղեցիկ, էլ ավելի գունավոր, էլ ավելի հետաքրքիր։ Դուք ուսումնատին չեք եղել, շնորհալի, խոնար, համեստ, մենք հպարտացել ենք ձեզանով, ձեր հաջողություններով, թե ծրագրեր կլինեն, թե օլիմպիադաներ կլինեն, թե հանրապետական, թե մարզային, դուք երբեք անբավարար գնահատական չեք ստացել։ Դրա համար մենք, ինչու ես նշեցի առանձնահատուկ բառը, հենց դրա համար, եւ ձեր տղաների, աղջիկների համեստությունը նաեւ այդ բառը վերագրել տղաներին, որ երբեք իրենք վրիպումներ թույլ չեն տվել։ Ես կուզեի, որ այս հաջողությունները հետագայում էլ շարունակվեին նույն ոգով, ու դուք նոր նվաճումներ ունենաք, նոր ձեռքբերումներ ունենաք, ու այդ հաջողություններից, ձեռքբերումներից ժպտան, շողշողան ձեր զուլալ ու ջինջաչքերը եւ սրտի քնքուշ ու կուսական ելևէջները։ Ձեզ ցանկանում եմ, որ առաջինը, ձեզ ու բոլորիս ընդհանրապես ցանկանում եմ, հայոց երկինքը միշտ խաղաղ լինի, դուք կարողանաք խաղաղության մեջ ստեղծագործել, արարել, երբեք ցավից ձեր սիրտը չհարաչի։ Ինչ ասեմ, ձեզ ցանկանում եմ, որ բոլոր դռները միշտ բացվեն ձեր առաջ, ձեզ ցանկանում եմ հարթ, գեղեցիկ ճանապարհներ, որը դուք պիտի ընտրեք։ Գնացեք բարև, սիրելիներս։ Շրջանավարտներին եկել են շնորհավորելու նաև դպրոցի առաջին դասարանցիները, դասվար Սրբուհի Մինասյան։ Սկսեք ձեր խոսքը։
հանդիսավոր այս լավ պահին առաջին դասանիս 12-րդ դասանցիներին ողջույն, ողջույն, ողջույն։ Թող այսօրը հանդիսավոր ձեզ երջանիկ օրեր բերի, թոմիշ լինի, օրը բարի, վերջին զանգն այս հրաշալի։ Հնչիր դու զանք, հնչիր, հնչիր, դու էլ բարին մաղթիր նրան, դու էլ ասաց տեսություն, ցույց տուր ճամպան ուղին պայծար։ Նապեջան սերկոն բարի միշտ ճանասեր ու քաջային բրավորությամ, նա պրպտող ուզում է դառնա ծրագրավորող։ Արգիշտին ես դու վիրաբան, Ամերիկա ես ուզում գնալ, դիվանագետի քոպտության հարց է լուծես վարպետության։ Սավելն է մեր ամենագետ, պիտի դառնա տետեսագետ, ճիշտ գրիտ իր հասվանով, օգուտ բերի հազարներով։ Միլենան է մեր նազենի, գիտելիքով իր գովելի, լեզուները ուսումնասիրում, որ մի օր է լինի Փարիզում։ Շատ է սիրում ֆիզիկան, մեր Զիրանին Մանուկյան, կոսմետոլոգ պիտի դառնա, որ սերիությունը մարկած սպառնա։ Ահա մեր ամլետը խնդում, սիրում է կատակներ ու ժպտում, ծրագրավորող է ուզում դառնալ, որ շատ փողեր ունենա։ Ահա այսյան մեր բանաստեղծ, հոգիներ է պեղում անկեղծ, ուզում է դառնալ իրավաբան, արդար մատկանց լինի պաշտպան։ Ֆինանսիստ է ուզում դառնալ, միշտ բակայով մեր ուզանան, նպագեղ է ու հաջողի, մագած է միշտակե գիտի։ Նոյքնայ մեր հանդիսավա ատմուկում է կենաց ասում, ուզում է դառնալ ուսպասավա հայնիկն են ասաց սիրում։ Այդ ման է մեր սիման ատել է վգնասել է վանեքր է սիմ ասաց, պիտի դարասոպի մալիս։ Մաթևոսյան է մեր Սամվել, մեթե է նա է սիրում վարել, երաստոտ է ժիր ու ճարպիտ, ուզում է դառնալ վարպետ մեխանի։ Բոլջյան Սելկոն էլ կդառնա կառավարիչ, միլավոր գեկանագուղ որպես վարիչ, կբացի ճաղկաբերում մի գործարան, որ ճաղկաբելչի կը Ռուսաստան չգնան։ Հայքնես դում էլ զուսպ ու համեր, երբեմ ուզում էլ լինես անդես, սիրում ես դու համար կարգիչ, պիտի դառնաս համար ցանցին վարիչ։ Հայքը մեծ է տեղ, կամ ու դատապաս է մեզ, մնաս ունա տիրատան, պիտի դանա կոծարան։ Ալ մարիշ է մեզ պերես, կապուր եքի պաճարը որ հեջ որ եկավ ժատավես ամշան շպուրերով։ Մեր մակակա սրտերի, այո հուր է բերել աշոր, ու ան համար գարուխների ջեմ արևն եք բերել աշոր։ Հովանեսն է մեր դիջան, պրտարար է ուզում դառնալ, մարդան ծոտնում ու միշտ հասնում, օդում ջրում թե ցամաթում։ Ավարտում ենք ու էրանում, տանում ձեզ հետ կաղ ծրուսեր, տանում ձեզ հետ գիտելիքներ, սերխնդություն ուրախ։ Մենք առաջին դասանցիներս մ
Մանկական ձայնով մեր կրկաչուն, մաղթում ենք ձեզ հաջողություն, կյանքում եղեք իսկական մարդ, և վստահեմ ձեր բաժին ճամփա։ Խոսք ունենասելու նաև շրջանավարտներից Նահապետյան Սերգոն և Վիրաբյան Մելինեն։ Սիրելի ուսուցիչներ, հարգաժան ծնողներ և պատվաժան հյուրեր, բարև ձեզ։ Ամեն մարդու կյանքում մի օր այս բարև բառը թախծոտ է հնչում։ Որքան զավեշտալի և անմոռանալի ակնթարթներ ենք ապրել մեր դպրոցական պատերի ներսում։ Որքան խենթ ու խելառ օրեր ենք անցկացրել այստեղ, և հիմա այստեղ ենք ձեր կողքին, և ձեր հետ միասին կթերթենք մեր դպրոցական 12 տարիների հրաշալի ու անմոռանալի գրքի էջերը։ Էջեր, որ միշտ վառ կմնան մեր հիշողության մեջ և այսօր կդառնան պատմություն, քանի մատյաններ մեր դպրոցական կյանքի պատմության հատորն են դարձել, շուտով վերջին մատյան էլ կդառնա մեր դպրոցական կյանքի վերջին հատորը։ Այս տարիների ընթացքում մեզ աջակցել են ու խրախուսել մեր սիրելի մանկավարժները։ Նրանց բարի ու անկեղծ խորհուրդների շնորհիվ մենք բազում ձեռքբերումներ ենք ունեցել։ Ուստի մեր խորին շնորհակալություն ենք հայտնում մեր սիրելի ուսուցիչներին և մնացած բոլոր աշխատակիցներին իրենց աջակցության և բարի խորհուրդների համար։ Շնորհակալ ենք ձեզ, մեր շատ սիրելի ուսուցիչներ, ձեր խորհուրդները կդառնան մեր ամբողջ կյանքի ուղեկիցը։ Մեր շրջանավարտներին, ինչպես նաև 9-րդ դասարանցիներին, հիմնական դպրոցի ավարտական, շնորհավորել է Սպիտակ համայնքապետ պարոն Նիկողոսյանը, և ցանկացել, ընթերցում եմ, սիրելի շրջանավարտներ, ջերմորեն շնորհավորում եմ ձեզ այս կարևոր և հիշարժան իրադարձության, վերջին զանգի կապակցությամբ։ Առջևում ձեզ սպասում են կյանքի նոր փուլի, նոր փորձի և նոր գիտելիքների ձեռքբերման, հետաքրքիր և բովանդակալից ճանապարհ, որի ընթացքում կհաղթահարեք շատ փորձություններ, կունենաք վերելքներ։ Ինչ բարձունքների էլ հասնեք, հիշեք, որ կարևորագույն կոչումը մարդ լինելն է։ Շնորհավորում և երախտագիտություն եմ հայտնում նաև ուսուցիչներին և ծնողներին լավ մարդ և քաղաքացի դասյարակելու համար։ Առողջություն, երջանկություն և նորանոր նվաճումներ եմ մաղթում, բարի երդ։ Շնորհակալություն Սպիտակ համայնքի համայնքապետարանին և մի հայտարարություն ևս։ Համայնքապետարանը դպրոցների շրջանավարտներին տրամադրել է 30,000-ական դրամ։ Ծափահարեք մի հատ։ Սիրելի առաջին դասարանցիներ, ահա և մեզ համար ավարտվեց այս հեքիաթը, որը կոչվում էր դպրոց, սակայն նոր է սկսվում ձեր համար, որպես ձեր ավագ եղբայրը ընդունեք մեր խորհուրդը, լավ սովորեք, եղեք արկապը, դուք եք մեր երկրի հույսն ու ապագա պաշտպանը։ Մաղթում ենք ձեզ հաջողություն ուսման մեջ և թող գիտելի կլինի ձեր միակ զենքը, որը կկիրառեք կյանքում։ Շնորհակալություն։
շնորհակալություն։ Ողջույն մեր դպրոցի հարգարժան տնօրինություն, մեր շատ սիրելի, մեր անչափ նվիրական ու պաշտելի ծնողներ, սիրելի հյուրեր, ահա և հնչեց երկար սպասված վերջին զանգը, այն ալեկոծեց իմ ու իմ դասընկերների հոգիները։ Վերջին զանգի ղողանջներն ավետում են նոր կյանքի սկիզբ։ Մենք բոլորս ակամայից հիշեցինք այն օրը, երբ առաջին անգամ ներս մտանք այս դպրոց։ Այս հարկի տակ մենք սովորեցինք ճանաչել աշխարհը, տարբերակել վատը լավից, միմյանց հաջողություններով ուրախանալ։ Մենք ընկերացանք, համատեղ տխրեցինք, համատեղ ուրախացանք։ Մայրական ջերմությամբ ուսուցչուհին մեզ կյանքի նոր ուղի ցույց տվեց, մեզ դնելով ճիշտ ուղու վրա, իսկ մենք առանձնահատուկ դարձանք դպրոցի բոլոր դասարների մեջ, դարձանք յուրահատուկ և տարբերվեցինք բոլորից։ Թեև խորացրինք մեր գիտելիքները, սակայն այն կարծիքին մնացինք, որ կյանքում ամենակարևոր առաքելությունը մարդ մնալն է։ Դե ուրեմն, եկ գարնան այս պայծառ գույների ներքո էլ բեմ հրավիրենք մեր դասընկերներին։ Ձեզ են ողջունում կյանքի հորձանուտ մտնողները, կյանքի փորձություններին ընդառաջ գնացողները, ապակա տնտեսագետներն ու իրավաբանները, բժիշկներն ու ոստիկանները, պարզապես Դավիթ Մարտիրոսյանի անվան միջնակարգ դպրոցի աշակերտները։ Նա տղա է շատ համեստ, ունի խելքի մեծ պահեստ, բարձրահասակ ու բարի, շատ հանգիստ է խելացի, ինքնամփոփ է և անկեղծ, սուտ խոսելուց է նա ձերծ, մեզ համար շատ սիրելի, Հայկն է մեր դասարանի։ Բարձրահասակ է նա ու շատ բարի, խիզախ, համարձակ ու շատ արի, դիմավոր եք մեր ավակին, մորուքով տղա Հովանես։ Նա աղջիկ է պոետիկ, անչափ բարի գեղեցիկ, շատ մաքուր է, անկեղծ պարզ, ինչպես մաքուր ջինջերաս, ընկերասեր աղջնակ, շատ խելացի ու գիտակ, թևավոր մտքերի հանճար է նա, մի լուսե աղջիկ, անուն է Լասիա, հիմա որ եք մեր իրավաբանին, Այսիային դուք Իսրայելյանի։ Տղա է ժպտերես, հավասարակ շրված ու հեռատես, կատակասել մի տղա, խելացի ու գաղնապա, ունի հումորի մեծ կացում և ամրցելի այդ հարցում, բանիմաց է ընկերասեր, հավատարի մի շատ լավ ընկեր, ուրախ ժպիտը միշտ դեմքին, շրայլում է շրջապատին, դիմավոր եք դուք նրան, Սերգոն է նա Նահապետյան։ Արշավների է ձգտում նրա պարս հոգին, հայրենիքը բացահայտելուն է հակվում նա միշտ, պարս է ու անկեղծ ու շատ հայրենասեր, գյուղը ծաղկեցնելու համար պայքարում է դեր, ապակա մեր զբոսավար նորիքն է նա, միշտ կենսախին դու բարի է նա, հիմա դիմավորենք նրան ծափերով, քաղցրու բարի մաղթանքներով։ Ֆիզիկայի օրենքներով պատված, ընկեր Քալամյանով տարված է նա, անկեղծ է մեր միշտ ու շատ բարի, գեղեցիկ է ու անթերի, մեր կարճվլիկն է դասրանի, տեսակով լավ մարդ Մանուկյան Անի։ Կապուտաչյան մի տղա,
Zvart paițar pailumena. Դասերից մեկ-մեկ բացակա, բայց հոգով մեզ հետ ներկա. Ճիշտ է, նա լավ չի սովորել, բայց նա գիտի բոլորին հարգել. Աշխույժ, դրական ու շատ բարի, գեղեցիկ տղա է խելացի. Դիմավորեք դուք նրան, նա Փայլակն է Պետրոսյան. Իրավաբանն է մեր ապագա, գեղեցկատեմ աղջիկ է նա, համեստության լավ օրինակ և ուղղակի լավ մարդ է նա, գրականության մեծ գիտակ հանրապետականի հերոսն է նա, դիմավորեք դուք ծափերով, նրբակեղ մեր Միլենը. Համեստ տղա է ու շատ բարի, շեկոն է նա մեր դասարանիմ. Կապուտաչա խինդով լեցուն, մեքենա է նամիս սարքում, դիմավորեք դուք նրան, նա Սամվելն է Մաթևոսյան. Մի տղա կա շատ խելացի, անգեղ զգարի ժպիտով լի, ընկերներին միշտ աջակցող, պատրաստակամ ու միշտ օգնող, այնքան բարի, պարզ ու մաքուր, վատ բառերն են իր մասին զուր, թե օգնելու բան լինի, շատ արագ նա կհասնի, դիմավորեք դուք նրան, նա Համլետն է Դավրուզյան. Մի լավ տղա կանուն է Էդմոն, ութենա լինի հեռու մի քանի մղոն, երբեք չի մոռանա իր ընկերներին, միշտ նրանց հետ է ու նրանց կողքին, ընկերներին սատարող, լավն ու բարին կամեցող, աջակցության միշտ պատրաստ, տղա է նա սրտաբաց, նա բարի է ընկերասեր, անկեղծ տղա հայրենասեր, դիմավորեք դուք նրան, նա Էդմոնը Սիմոնյան. Կատակասեր մի տղա ժպտերես ու բարի է նա, անչապ անկեղծ ու խելացի, անչապ պարզ է խնդությամբ լի, բարձրահասակ ու գեղեցիկ տղա միշտ դասանի կողքին է նա, 3 տարի առաջ դպրոցից դուրս եկավ, բայց այսօր կրկին մեզ միացավ, համ ու հոտով ու շատ քեփչի, Սերգոն է մեր դասարանի. Աղջիկ է նա շատ խելացի, բանի մաց է խնդությամ լի, ուզում է դարնալ նա տնտեսագետ, հաշվապահության արդար մասնագետ, նա նեղասկոտ է, բայց և կամեցող, բոլոր հարցերում միշտ պատրաստ օգնող, դիմավորեք դուք նրան, նա Ռուզաննան է Մաթևոսյան. Ճանասեր է և խոսկաշատ, լավ ընկեր է կարդում է շատ, միշտ բոլորին սատար կանգնում, ամեն հարցում սիրով օգնում, լեզուների մեծ վարպետ է, ապակայի դիվանագետ է, վար միշտ պայծար ժպիտը դեմքին, վեհ ու վսեն մեր արգիշտին.
Ու եկավ պահը, որ մենք բաժանվենք, հրաժշտի խոսքի մեջ ես կասենք, մեր շատ սիրելի դասխեք թանգագին, թող հավեր ժուպիտ լինի ձեր դեմքին, ուր էլ որ տանի ճանապարհն այս մեծ, հավատացեք, որ մենք միշտ կհիշենք ձեզ. Il attend debout, debout, une rose à la main. Non, non plus rien ne le tient. Dans sa love story, dans sa love story, dans sa love story, sa love story. Prends ma main, promets-moi que tout ira bien. Près de toi je rêve encore, oui, oui je veux rester, mais je ne sais plus aimer, j'ai été trop bête. Je t'en prie arrête, arrête, comme je regrette, non, je ne voulais pas tout ça. Je serai riche et je t'offrirai tout mon or. Et si tu t'en fiches, je t'attendrai sur le port. Et si tu m'ignores, je t'offrirai mon dernier souffle de vie. Dans ma love story, dans ma love story, dans ma love story, ma love story. Une bougie peut illuminer la nuit, un sourire peut bâtir tout un empire. Il y a toi et il y a moi, personne n'y croit, mais l'amour fait d'un fou un roi. Si tu m'ignores, je me battrai encore et encore. C'est ta love story. Դպրոցական վերջի զանգ։ Մեկ զանգով ավարտվեց մանկությունս, որն այնքան քաղցրություն է իր մեջ պարունակում։ Հիմա քայլերս կտանեն մի ուրիշ աշխարհ, որտեղ ինձ մենակ կզգամ։ Առանց իմ մանկության հեքիաթի կմնամ արդեն։ Ու այսօր, երբ հուզմունքն ու թախիծը իրար են խառնվել, ես լուր մտածում եմ։
Կյանքիս այս փոքր հատվածն ինձ այնքան մեծ բան տվեց, բայց այս մի զանգով ես մեծացա, հասուն մարդ եմ դարձել, ով որ պատրաստ է նոր կյանք մտնելուն։ Ես գիտեմ, որ ոչինչ հեշտ չէ կյանքում և ոչինչ էլ առանց դժվարությունների չի տրվում մեզ։ Նոր կյանքի շեմին կանգնած խորում եմ, ինչքան լավ հուշեր մնացին դպրոցական պատերիս ներսում։ Կկարոտեմ հարազատ դարձած ընկերներիս, ովքեր իմ քուրի եղբայրներ են եղել, հուշ դարձած օրերս էլ ետ չեմ բերի, ցավում եմ, որ չեմ բացելու դասանից դուռը ու ժպիտով բարևեմ ընկերներիս, էլ աշակերտ չեմ լինելու, չեմ նստելու դասական նստարներին, ու միշտ հիշելու եմ ուսուցիչներիս, ովքեր դասական դասերի հետ միասին նաև տվել են կյանքի դասեր։ Հոգուս ողջ աղքեղծությամբ ուզում եմ խոստովանել, որ երբեք չեմ մոռանա ինձ երջանիկ հեքիաթ նվիրած ուսուցիչներիս, դասարանիս, սիրելի դասղեկիս, ես ձեզ անչափ սիրում եմ։ Ես ուտում ունեմ մի պատմություն, կողք կողքի անցել ենք մանկություն, տարիներ գլորվեցի, պատանի մեզ դասվեցի։ Ես ուտում ունեմ մի պատմություն, իմ ուկով դպրոց երջանկություն, հարազատ մի կտանի, ուրավրոց եմ երջանի, դպրոցի ճամպան, օրոր մորոր տարիներ, անսան հլոր ջելոր ժամանով, միվա արել ես կյանքոտ ասել եմ վերջին զան, դպրոցի ճամպան, օրոր մորոր տարիներ, in the blood of Սիրելի ուսուցիչներ, մենք եւ ձեզնից եւ այս կրտոջախից տանում ենք այնքան շատ գանձեր, որ դրանք հետո դառնում են արև, դառնում փարոս, հարտում մեր ուղին։ Իսկ մեր կյանքում լինում են պահեր, որ գիտելիկը դառնում է քամի, հողմի պես ծրում իսկույն արդյունքները ամպերի ծնված։ Սիրելի ուսուցիչներ, այս քարատողերը, որ քիչ անց կլսեք, ձեր տկնաճան աշխատանքի վար գնահատականն է։ Մեր շատ սիրելի տնօրեն ընկեր Սարգսյան, դուք միշտ բարեք, սրտաբաց այնքան, մեզ ցույց տվեցիք լուսավոր ճամփան,
որ այն ջերմասնի պայծառապագան։ Մեզ ամեն հարցում մտարաճեցիք, ձեր բարի խոսքով ճամփա տվեցիք, որպես երկրորդային եղած դպրոցում։ Մեզ համար լավ մարդ մնացիք կյանքում, դուք միշտ կմնաք մեր անկեղծ սրտում, քաղցր պահերով մեր վատ հուշերում, թեկուզ դեպի մենք բարդ ճանապարհ անցնենք, այս կյանքում հավետ մենք ձեզ կհիշենք։ Մեր շատ սիրելի փոխտնօրեն ընկեր Սարգսյան, քնքուշ ու բարի եք, գեղեցիկ այնքան, դուք շատ խելացի գիտելիքով լեցուն, միշտ կամեցել եք մեզ բարին կյանքում, անկեղծ ու մաքուր ձեր ազնիվ խոսքում։ Վեց տարեկան բոլորած, ճամփաներով ծանոթ, մորս ձերքի սպին բռնած, դպրոց մտա համաշկոտ, դու ժպտացիր մտերմիկ, հարազատի ջերմ սիրով, դպրոցի բակը փոքրիկ, դարձա մեծ ու լուսավոր, ուրախ էի ժպտերես, բախտավոր ու երջանիկ, գտել էի մորս պես հարազատ ու բարի սիրտ, եղար բարին իմ աստուն, խորտատուն իմ կյանքի, միշտ կմնաս իմ սրտում, որպես կարոտ մի անգին։ Դուք մեր դասեք թանկագին, շատ խելացի ու անգին, խստապահանջ պայս բարի, մեզ համար շատ սիրելի, թվերի հրաշկանցայր աշխարում, սովորեցիք մեզ գումարում, հանում, սինուս կոսինուս ու բազմապատկում, լավ մարդ մնացիք մեզ համար կյանքում, մենք ձեզ հիշում ենք, ձեր դեմ խոնարհվում, ձեզ երախտապարտ ենք մեր ամբողջ կյանքում, դուք միշտ կմնաք մեր վառ հուշերում, ուր էլ որ գնանք այս մեծ աշխարում, քաղցր տեսակով, բարության պայքան, մենք ձեզ սիրում ենք, ընկեր Պադայլյան։ Շնորհակալ ենք նաև ձեզ, ընկեր Սիմոնյան, քանի որ ձեր ավանդը նույնպես շատ մեծ է եղել մեր երեխաների կրթության զարգացման գործում։ Մեր սիրելի ուսուցչուհի, խորհրդատու ավագ ընկեր, մեզ հետ կիսվող խորհրդակցող, ճիշտ ճանապարհ մեզ ցույց տվող, պատասխան ունեիք դուք միշտ, բոլոր հարցերի սուզող, կվերցնեմ ու ինձ հետ կտանեմ գիտելիքների հսկայական պաշար, որը մեզ շատ պետք կա, մեր շատ սիրելի ընկեր Ավետիքյան։ Ուզում ենք նաև շնորհակալություն հայտնել ընկեր Խալաձյանին իր մեծ ներուժի և բարության համար։ Այսօր հրաժեշտի օր է, բայց ես տոն մի նոր հանդիպման։ Մենք ձեզ ասում ենք մնար բարով, մեր սիրելի ուսուցիչներ, մեր հարազատը պրոֆետ, մեր օրեր, ուր ուսավոր տարիներ։ Մենք ձեզ ասում ենք մնար բարով, մեր սիրելի ուսուցիչներ, լեզու համայն աշխարհի, որ կդառնաք լույսը մեր ճանապարհի, իսկ դուք ուսուցիչ, գեղեցիկ բարի, որ ճատակովն եք նույն անգլերենի, մեզ սովորեցիք անգլերեն տառեր ու սովորեցիք ճիշտ կազմել բառեր, Miss Danielian, thank you, I will always remember you. Ամպուլում ենք ձեզ հիմա և գլուխ ենք խոնարում, դուք մեզ համար մեզ համար երկրորդ ծնող աշխարում, ախնշկան ենք ձեզ տանջել անհոգի մեր հիմարությամբ ու համարությամբ, բայց հիմա նոր ենք հասկանում, որ մեր մշտական
ուղեկիցն եք ու միշտ կլինեք։ Մեր լավի համար ձեզ ենք պարտական։ Ձեզ շատ ենք սիրում, ընկեր Սվայրա։ Պատմության դասը դուք եք ձեզ տվել, դարերի մասին շատ բան եք պատմել, սովորացել եք լինել կյանքում աղտար ու մեր խոսքը տանել կյանքում դարետար։ Շնորհակալ ենք ձեզ ընկեր Խոտադերձյան, որ եղաք մեզ համար օրան բարության։ Քրիստոնեական մեր հավատքը ավանդել է ձեր միջոցով, ավանդել եք սովորությունները մեր հայկական դասրակել եք մեզ բարիքով քրիստոնեական, մեր շատ սիրելի ընկեր Սարաջան։ Դուք շատ սիրելի ընկեր Նահապետյան, ֆիզկուլտուրայի դասերին սովորեցրել եք ձեր սաներին, մարմինը կոպել և առողջ լինել, առողջ մարմնում առողջ հոգի կարկախոսով առաջնորդել, ձեր ինքնատիպ առողջ կյանքով դուք օրինակ եք մեզ միշտ եղել։ Մեծ է ավանդը ձեր ընկեր Սարգսյան, մատաղ սերնդի կրթության գործում, չէ որ մի կայսն է սիրոբարության, ազգացիրության առազգությունով, մեզ եք նվել եք, ու այդ դասերից մեկը ոգևորված միան աշխար են թագում կարուցել, որսել ենք Վարդան ու Վահան լինել և այլարի արդյուններ դառնալ։ Քարտեզը մեր մեծ աշխարհի սովորել ենք միայն ձեր օգնությամբ, թեկուզ բարկացրել ենք ձեզ շատ, բայց դուք ներել եք մեզ անկասկած, սիրում ենք ձեզ ընկեր Խալաթյան։ Մեր շատ սիրելի ընկեր Բորդյան, ձեր հայացքով մեր շողով անջան, արևի պես ձեր մի գեզախինդ, անգիսեր է թափում ձեր ամեն բառից, կարծես արևի շողերն են փակում ինձ։ Վերջին զանգին 5 օր ա մնացել, ինչ պիտի ենենք։ Ճիշտ ա, 5 օր ա մնացել, ինչ ենք անելու։ Ես առաջարկում եմ 500 000 դրամ հավաքենք, մի հատ լավ սցենարիստի գտնենք, որ մեր վերջին զանգի համար մի հատ կարկին հումորով սցենար գրի։ Այ դեբիլ, 500 000 չի, 5 հատ 100 000 ա։ Համը 500 000-ը շատ չի։ Ինչն ա շատ, 12 տարի դասի ենք եկել, առաջարկում եմ 500 000 հավաքենք, տանք նորմալ հումորով սցենար եղնի։ Այ դեպիլ, հումորով չէ, երկի ծանքով, այ դեպիլ։ Եթե հումորով նորմա սցենար ա, ես համաձայն եմ։ Ինչ ես խոսում, այ չաղ։ Քեզ անց է վաբշե զզում եմ, այ բոլյուղ։ Լավ ես անկետ ու նամայլան կգակ ասենք։
Vai, pare că ești erehec ce anis bolot este rec. Pare că mam. Ei tu lic, ce ești ce masă vor? Tu da să nu bolorin havasares. Iete bolorin stimume în kerov, tu ele sparta vor timel în kerov, ei tu lic. Da, pare că ești mam. Bravo, bravo, ei tu lic. Erehec verci zangin hingora mânațel. Ինչ դու նա մայլա մենք առաջարկում ենք 500 000 դրամ հավաքենք տանք սցենարիստին Ստոպ մի հատ ի՞նչ 500 000 դրամ մենք ինչի տերենք որ 500 000 դրամ հավաքենք վերջի զանգանենք մենք դեռ այնքան ծախսեր ունենք պետքա վիպուսնոյ անենք Սուսանանց խանութի պարկերը փակենք պետքա գնանք էկսկուրսիա Չէ երեխեք ոչ մի 500 000-ով սցենար ինչի պետքա դուք 500 000-ով սցենար առնեք այն դեպքում երբ ձեր դասղեկը Ամբողջ գիշեր չի քնել եւ իշ ծիծեռնակների համար սցենար ագրել ընդամենը 400 000 դրամով։ Բայց դու կարա՞ք։ Ինչ։ Մտածում ես, որ եթե ես գրեմ սցենարը, ամբողջը իմ մասին է լինելու։ Մտածում ես, ես ուշադրության պակաս ունեմ։ Չէ։ Դե եթե չէ, ուրեմն սկսեցինք։ Ուրեմն, առաջի կադրում ես ամպերի վրա եմ, Աշխենիկը ծնկած է իմ առջև եւ կարդում է հետեւյալ տողերը։ Ընկեր տունա մայլան, ձեր պատկը շատ, մենք ծնվել ենք ձեզ ծառա, մեծարում ենք ձեր անունը, մենք կարան ձեզ, չենք կարա. Ապրես պալես, այստեղ լացի, լացի. Բայց ես չեմ կարա լացեմ, ընկեր տունա մայլան. Ոն չես կարա բալես, արի ես կես կոգնեմ, արի. Ուրեմն, մի հատ հիշի, որ դու քեշես, հիշեցիր? Մի հատ հիշի, որ ատամներդ առաջարկե բրեկետի փող չունես։ Ու մի հատ հիշի, որ այս բարիկը քեզ ընդհանրապես չի սազում։ Լացիղնում քաչալ ջան, գնա, մի լացի։ Գնա։ Երեխեք, հաջորդը կասի Տիգրանչիկը։ Դուք մեր դասղեկ, տունա մայլան, դուք մեր փարոս հրզոր կայան, դուք մեր կյանքի ապաստարան, մեր օրորոց ու մեր կայան։ Ապրես, դե լացի։ Ախր ես չեմ կարա լացեմ։ Ոնց չես կարա լացես բալես։ Արի ես քեզ կոգնեմ։ Արի։ Ուրեմն մի հատ հիշի, մի հատ նայ, նայ Աշխենիկին։ Հիշի ինքը քո զույգ ախպերն է։ Ապրես բալես։ Ես չեմ ուզում, որ ինձ գովեն։ Ես չեմ ուզում, որ ես ուշադրության կենտրոնում լինեմ։ Ես չեմ ուզում, որ սցենարը իմ մասին լինի։ Ես ուզում եմ լինել բոլորից համեստը։ Այստեղ ես ասում եմ այս խոսքերը ու մենք շարունակում ենք մեր սցենարը։ Ընկեր դու Նամալյան, իսկ ուշ դասատուների մասին խոսքեր չկան։ Վայ, բալես, իհարկե կան։ Հիշեք ինչքան լավ բաներ են արել իրենք ձեզ համար։ Օրինակ ընկեր Քալամյանը, հիշեք ինչքան լավ ա եղել ինքը ձեր հանդեպ։ Իրա մասին բանաստեղծությունը կասի Արմենչիկ։ Սիրելի ֆիզիկայի ուսուցչուհի, ընկեր Քալամյան, դուք նույնիսկ եք եղել մեզ ինչպես մեր դաշհրաշ դասխեկը, դասխեկ, որին մենք երբեք չենք մոռանա։ Նրա անունը պետք է հիշվի դարերով։ Դասխեկ, որին մենք չենք մոռանա, նույնիսկ երբ ավարտենք դպրոցը, ու մի հայացքը կարող է բուժել, կարող է ծով լցնել։ Ֆիզիկայի ուսուցչուհի, այս տողերը ձեզ ենք նվիրում։ Ապրես բալես։ Հաջորդը ես գրել եմ անգլերեն լեզվով անգլերենի ուսուցչուհու մասին։ Բայց դուք անգլերեն չգիտեք։ Ոչինչ բալես, գիշերը սովորել եմ, այդ ինչա։ Ան։ Ան։ Բայց այստեղ հայերեն ա գրած։ Քո նման դեբիլների համար ա։ Դեբիլ ա, չէ՞ մամ։ Լրիվ։ Thank you dear English teacher. London is the capital of Croatia. London, Kumritanelian is going. Boskoi will be going to Yerevan. Thank you English. Thank you Bong. Thank you Murphy. Ապրես բալես, այստեղ անգլերենի ուսուցչուհին կհուզվի, իսկ մենք շարունակում ենք։ Մամ։ Հա։ Բայց ոդավանո չունեմ, մամ։ Իհարկե ունես բալես, սպասի տեսնամ։ Չնայած սպասի, սի ապուշություն, այսի թողինք ասի, դու լավը կասես։ Դու վերջին զանգ մեր վերջին զանգ, վաղուց կորած ու մոլորված երազանքները կատարի, դու անսահման երջանկություն ու բարվոք սերը մեզ պարգևի։ Չէ, այսի շատ լավներ է դուլիկ, այսի դու կասես, հա, ասա։ Դու վերջին զանգ մեր վերջին զանգ, վաղուց կորած ու մոլորված երազանքները կատարի, դու անսահման երջանկություն ու բարվոքսեր մեզ պարգևի, դու վերջին զանգ մեր վերջին զանգ։ Է դուլիկ,
Սա ընդամենը վերջին զանգա, հանճարդ ուրիշ տեղ կպայես, պետ չի էլի ես քան լավ ասես, ամեն դեպքում դուք ասես, բայց այդ ուլիկիս հետևը կանգնած. Ասա. Դու վերջին զանգ մեր վերջին զանգ, վաղուս կորած ու մոլորված երազանքները կատարի, դու անսահման սերը, երջանկություն ու բարվոք սերը պարգևի. Ապրես, երեխեք, հաջորդը համարը մտածել եմ, ճիշտ ասած իմ ծիծաղնել ա գալիս, այդ ուլիկս բուֆետում ուտում ա պերաշկի, ուրեմն աշխենի գնա պերաշկի բեր. Բայց ես փող չունեմ, ընկեր դու նամայլյան. Ոչինչ, բալես, գնա Սուսան տոտային, ասա ինքը գիտի, կգրի քո վրա, գնա. Քանի հատ բերեմ? Այդ ուլիկ քանի հատ կուտես? Դե մամ, մաքսիմում 4 հատ ամենաքիչը. Աշխենիկ, 10 հատ բեր. Ծիծաղալու ա, հա? Ահա, ո՞ր ծիծաղալու ա երեխեք այդ կատրը, իմ ծիծաղն էլ ա գալիս. Ապրես, ան, բալես, դու գնա քխելոք, նստի քո համար կեր, դու իրանց մի ուշադրություն դարձրա, գնա. Շատ ծիծաղալու ա? Հա, երեխեք ջան, ահա, ո՞ր ծիծաղալու ա, դուք իրան մի նայեք, ինքը ուտող երեխա ա, մի նայեք իրան. Տնորեն արի. Բարև ձեզ երեխաներ, բարև ձեզ ընկեր Դունամայլյան։ Բարև ձեզ պարոն տնորեն։ Ինչ եք անում ընկեր Դունամայլյան։ Պարոն տնորեն, երեխեքը որոշել են 400 000 դրամ տան սցենար առնեն, որ նորմալ հումորով վերջի զանգ անենք։ 400 000 ընկեր Դունամայլյան, դուք ինչի տերեք, որ 400 000 դրամ տալիս եք սցենար եք առնում։ Ուրեմն ես ամբողջ գիշեր չեմ քնել եւ ձեր համար ընդամենը 300 000 դրամով սցենար եմ գրել։ Ախր բայց դուք կարակ։ Ինչի՞ մտածում եք, որ պետք է սցենար լինի իմ մասին, ես պետք է ինձ գովեմ։ Հա։ Դե որը տենց է, ուրեմն սկսեցինք։ Կա աշխարհում հրաշալիք մի սրբություն, առանց որի ես որ պեն զգում մարդիկ, իսկ նրա այդ քաջ ոզոր, իսկ նրա այդ հաղթանակող սրբությունն այդ կոչվում է հայրենի հող։ Ուզում եմ ես մի հավելում անել վերջում, հրաշալիք կոչենք կյանքում ամեն մեկս մեր ուսուցիչին։ Անհնար է ապրել կյանքում նույնիսկ առանց ուսուցիչի, անհնար է ապրել կյանքում առանց զենքի հայրենիքի։ Դու ծանոթ ես աշնակ գյուղին, ուր ծիրանն է հասնում ճյուղին, ուր կտրին չիրն է քաղցրանում, ուր հոտը սարն է բարձրանում, ուր փեշիտա կարագացի, տան կտուրի նստացացի, ձայն են տալիս իրար հերթով, եւ գյուղամեջ գալիս խմբով, աղջիկները կարմիր հակած, տղաները փուշի կապած, եւ զուռնեն իր ձայնը զլուն, դափի բեռնից խոսք է խլում, աշնակ գյուղից հյուր է կանչում, շղարշիկին ու աղաղջուն, կատն աղբյուրին, սասնաշենին, իրինդին ու դավթաշենին, թե հերիք է հնձեք, վարեք, եկեք սասնա, պարը պարենք, պարեց սասուն, ու ողջ աշխարը հիացավ, պարեց սասուն, ու ողջ աշխարը հասկացավ, որ պար չէ սա, այլ մի երկրի հին պատմություն, ուր պարտությունն անգամ ունի հպարտություն, եւ չի հաղթի ոչինչ այն քաջ ժողովրդին, որ այս կամքով ու այս ջանքով պարել գիտի, հասկացան ու ասինի լուր ողջ աշխարին, հալալ է քեզ սասուն, պարի, պարի, դու դեռ երազ ունես կատարելու, վրեժ ունես պատմությունից դեռ հանելու, պարի, գասպան դեռ քո ձեռքին է կարոտում, սասնահողը վար ու հերքի է կարոտում, պարի, մինչև ողջ հայրին դու ամբարես, եւ այս պարը մասիս լերան լանջին պարես։ Thank you.
չկար, մի նոր աշխարհ հետ չենք կարող, բարի հիշենք մեզ ձեր սրտում, մնաք բարով, մնաք բարով։ Որպես երաշխիք ձեռաս կյանքի, որպես երաշխիք ձեռաս կյանքի, ձեռաս կյանքի, ձեռաս Բարգյանները կրկին, ձեզ մոտ են բերում, հիշեցնում են մեզ անգին հուշեր, որոնք գալիս են լուրմ անցք են ու և թողել են մեզ ջերմությունը ձեր։ Կար մի ժամանակ, աշակերտ ենք մենք, դուք էլ ուսուցիչ, գիտելիքի ծով, անցան օրերը, մեծացան կատես, բայց դուք մնացիք, ֆիզիկան լուսաբանով, հաճախ բարկացրել ձեզ և չենք էլ հասկացել, ոսկրտացել ենք որպես անմարհուր, բայց բռնել եք ձեռքները սնկտելու պահին, օգնել եք վեր կենալ առանց տանջվելու, լույսեր եք վառել մեր ճանապարհներին, խավարներից եք փրկել ամենուր, և այդ լույսերի շողերի ներքո դուք արժանի եք ընկեր Քալամյան, Աստծո օրդությամբ լուսավոր ապրելու։ Բրավո, բելիսիմ։ Հասավանդել եք սիրով դուք մեզ, սորեսել եք երկեր, նոտաներ պես-պես, եղել եք բարի ժպիտող դուք ձեր, ներել եք ամեն սխալը մեր։ Շնորհակալություն ենք հայտնում ենք ձեզ, մեր շատ սիրելի ընկեր Մինասյան։ Շնորհակալ ենք մենք ձեզ, որ կրթել եք դուք մեզ, սովորացրել համակարգչային գիտելիքների բազում հմտություններ։ Շնորհակալ ենք ընկեր Հովանչյանին և ընկեր Մինասյանին։ Ես կտեսնեք միս վասկի մեջ դպրոցականատիվ կյակով թարլո շուչով ու խանությամբ մեզ ընկերը խորորդատուր, ձերկերը մոչ նորալի միտ կպայցար ու սրանիվ, մեզ ընկերը խորորդատուր, մեզ ընկերը խորորդատուր, ընկեր Սոնան է շարչեցի էլ։ Պահապանն եք մեր դպրոցի, դուք տեսակով անչափ բարի, սիրալի եք ու ակնառու, դուք ձեր գործով շատ փորձառու, մեկ-մեկ բարկացրել ենք միջանցքով վազել, գնացել դաշտը ֆուտբոլ խաղացել, բայց հենց ծամո հոպարին ենք տեսել, գնդակը թողել ենք և իսկույն փախել, շնորհակալ ենք ձեր գործի համար, մեր շատ սիրելի Սամվել ու Նվեր հոպար։ Եվ ձեզ բարյուն աշկերով մեզ բարություն էի քորդում, շնորհակալություն ձեզ մեզ համար տատ։ Խոհարարն եք մեր դպրոցի, ժպտերես դեպքով, մի շատ բարի, պատրաստում եք համեղ ճաշատեսակներ, որին սպասում են շատ աշակերտներ, շնորհակալ ենք ձեզ շատ, շատ մեր շատ սիրելի Սեդա տատ։ Ամ շնորհակալություն հայտնել ձեզ, ինկեր Դանելյան, ձեր մեզ նվիրումի, սիրո և բարության համար, ուզում եմ իմանալ, որ դուք միշտ ավելին եք եղել ինձ համար, քան ուղղակի ուսուցչուհի։
դեպի հեքիաթային պատմություն։ Պատմություն, որը լիքն է հիշողություններով, քաղցր ու հիշարժան պահերով, ուրախ և տխուր իրադարձություններով։ Պատմություն, որտեղ անցա մեր կյանքի ամենաուրախ և անհոգ տարիները, ամենալավ ժամանակները, որոնք ընդմիշտ կմնա մեր հիշողության մեջ որպես մանկության և դպրոցական կյանքի ամենաթանկարժեք հուշեր, և որոնք միշտ կուղեկցեն մեզ և կհիշեցնեն մեր մանկության և դպրոցական կյանքի տարիները, տարիներ, որտեղ ճանաչեցինք իրար, և միմյանց հաջողությունով ուրախացանք, տխրությունով տխրեցինք, և բոլոր անելանելի իրավիճակները պատվով հաղթահարեցինք, և ճանապարհ հաղթեցինք դեպի նոր կյանք, դեպի նոր մարտահրավերներ, դեպի նոր վերելքներ ու վայրեջքներ, նոր հնարավորություններ, որոնք պատրաստ ենք ընդունել և պայքարել այն ամենի համար, ինչին որ ցանկանում ենք հասնել, ինչին որ ձգտում ենք յուրաքանչյուրս, իսկ հաջող ծերնդին մաղթում ենք ուսման մեջ հաջողություն և ամենակարևորը, լավ սովորեք, որովհետև հերթահարթե մերն է գալիս մեր երկրի պատմությունը գրելու, և այն գրելու ենք ոսկե տառերով, սա է մեր ուղին, և սրանով ենք մենք առաջնորդվելու, այլ ընտրանք չկա, շնորհակալ ենք մեր դպրոցի կոլեկտիվին Ընկեր Սարգսյանի գլխավորությամբ, շնորհակալ ենք ձեզ, յուրաքանչյուրիդ, որ այսօր եկել եք, և ձեր ներկայությամբ էլ ավելի վառ ու լուսավոր դարձրեք մեր օրը, շնորհակալ ենք մեր ուսուցիչներին, ովքեր սովորեցին, թե ինչպես պետք է լինել կյանքում, ովքեր կրտեցին և մեր առջև լուսավոր դռներ բացեցին փորձություններով լի աշխարհ, դե ինչ, հիմա կհնչի մեր վերջին զանգը, որը վերջին ղողաշներով վերջակետ կդնի նույնքան գեղեցիկ և քաղցր հուշերով անցած ճանապարհը, շնորհակալություն։ Ինչպես ես ոնց անցա, ոնց եկան, հեռացան, օրերը դպրոց հարկան, այ ուսա նստարան, ինչ երազ է, ինչ անուրջ, թե կատակ է և թե լուրջ, թե հեքիաթ կախարդական, և թե կյանք է իրական, կարծես երեկ էլ դեռ դասերու դասարանի, ախ ես ոնց դեջել մոգի, իմ դասատում են ճահել, ու հնչեց զանգը հնչեց, ու հնչեց վերջին անգամ, վերջին ծաղիկներով, մի քիչ ածաչկերով, բարոտեզում եմ ես դպրոցն ու բոլորին, բայց ինչ արած նունակ բարով։ Միշտ կմնան անմորած, անբաժան, հուշերը դպրոցական, օրագիր պահարան, ինչ ուրախ էր, ինչ անհոգ, թե ձմեր էր և թե շոգ, հետանիկ էր հայրական, և թե տուն մանիրական, դուն աստում իր կողքից, մանկության ընկերուհից, բայց այսօր արի ու տես, ես կարծես սիրում եմ քեզ, ու հնչեց զանգը հնչեց, ու
Ceru cânda, jump-am made of hair.
լիներ իմ հարազատ դպրոց բարև խենթուղ խելար դասի շամեր իմ առաջին սիրո հուշեր հիշում եմ քեզ դպրոց իմ հին քայլեն իմ ծույլ բայց առաջին դասամ միջոց կրիվ խաղեր դպրոցական իմ ընկերներ թե կուզանցնի հարյուր տարի միշտ կմնանք մենք պատանի ու կարոտած կասեմ մելի ի վերջի զանգարի արի թե կուզանցնի հարյուր տարի միշտ կմնանք մենք պատանի ու կարոտած կասեմ մելի իմ վերջի զանգարի արի իմ պատմության անհոգ կեջեր երբեք դուք չեք կորել իմ մանկության ուրախ օրեր հիմա դարձաք երկի տողեր սեր առաջին ու արցունքներ հոգու թրթիր չասված խոսքեր սիրում աղջիկ կյանքի սնկեր այստեղ եմ քեզ սիրահարվել